2015 թվականի հունվարի 1-ի դրությամբ համայնքի բյուջեի փաստացի մնացորդը կազմել է 12.174.000 դրամ։ Համաձայն կարգի վարչական բյուջեի շուրջ 12 միլիոն դրամ մնացորդը փոխանցվում է ընթացիկ տարվա բյուջեի ֆոնդային մաս, որն էլ համայնքի ավականու կողմից հաստատումից հետո բաշխվեց ըստ ուղղությունների։ Միջոցներ նախատեսվեցին Սանահին կայարան թաղամասում խնդիր դարձած աստիճանավանդակի վերանորոգման նպատակով։ Միջոցներ նախատեսվել են նաև համաշխարհային մանկապարտեզի ցանկապատի վերականգնման համար։ Նախատեսված աշխատանքներից արդեն իսկ սկսված են համաշխարհային մանկապարտեզի ցանկապատի կառուցումն ու Սանահին կայարան թաղամասում աստիճանավանդակի վերականգնումը։ Մասամբ նոր աշճաներ ենք դնելու, մասամբ պետք է վերանորոգենք, այսինքն ցանց ենք դնում, մետաղական ցանց ենք դնում ու գորնիկներով ուսիլիտ ենք անում։ Աշխեքը նշում է, որ 2-3 օրվա ընթացքում աշխատանքներն ավարտված կլինեն։ Աշխատանքների արդյունքում վերջապես լուծում կստանա թաղամասի բնակիչներին երկար ժամանակ անհանգստացնող խնդիրը։ Երեխաների համար մանավանդ շատ վտանգավոր էր։ Փլված էր ամբողջ աշճաները, փլված էին, հանկարծ կարող էր ներս կանգնեին բան։ Այդպես վիճակում էր։ Բյուջեի մնացորդից գումար հատկացվել է Միկոյան եղբայրների թանգարան ինքնաթիռի ծածկի վերանորոգման նպատակով, 1.442.000 դրամ էլ Ակներ գյուղական թաղամասում լուսավորության համակարգի կառուցման համար, 654.000 դրամ էլ ուղղվել է Ալավերդու քաղաքապետարանի վարչական շենքի 3-րդ հարկի 4 աշխատասենյակների մասնակի վերանորոգման նպատակով։ Քաղաքապետարանի մի քանի սենյակների հատակի ներուժում արդեն ավարտվել է եւ արդեն մայիս ամսին եղանակների հետ կապված այդ ծրագիրը, դրա համար մայիս ամսին ենք նախատեսում ճանապարհների փոսային նորոգումները։ Այդ են ծրագրերն, որոնց համար ֆինանսական միջոցները կան տարեսկզբից եւ առաջներ դա ենք անում։ Ընթացքում արդեն բյուջեի համալրման զուգահեռ նաեւ կսկսենք իրականացնել մյուս բոլոր ծրագրերը։ Քաղաքում առաջիկայում սպասվում են քաղաքաշինական նաև այլ ծրագրեր, այդ թվում բնապահպանական մասանումների հաշվին իրականացվելու է Ակներ գյուղական թաղամասի ջրամատակարարման ներքին ցանցի ու Զորավար Անդրանիկ թաղամասում նոր կոյուղատարի կառուցումը, արդեն իսկ պատվիրված են աշխատանքների նախագծանախահաշվային աշխատանքները, միաժամանակ արդեն սկսված է նաև Էնգեսի զբոսայգու հիմնանորոգման երկրորդ փուլը։ Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի մշակույթի եւ սպորտի ոլորտի առաջատար մասնագետ Նաիրա Պապիկյանը եւ ստեղծված հանձնախումբն այս շաբաթ լսումներ իրականացրին մշակույթի կենտրոնի ժողովրդիկների համույթում։ Հանձնախմբի ներկայացնելու համար պատրաստվել էր 6 համար, որի ընթացքում հանդես եկան համույթի թե հաստիկային, թե արտահաստիկային մենակատարները։ Համույթը համալրված է նաև երիտասարդ կատարողներով։ Ալավերդու լազուր ժողովրդիկների համույթը ունի ընդամենը 11 հաստիկ, որից 3-ը երգիչներն են։ Համույթի անդամներից մեկը նույնիսկ Վանաձորից է։ Եթե հաստիկներ շատ ունենանք, հատկապես երգողներ, իհարկե մենք կարող ենք նորից ընդգրկել։ Դուք տեսաք, որ չընդգրկված, չաշխատող նաև երեխաներ կային այստեղ, դպրոցահասար 13 տարեկան Արենը, եթե մենք ունենանք հաստիկներ, ինձ թվում է մեր այս լորված ձորում էլի կգտնվեն նման տաղանդներ, այլ ավելի հարուստ կլինի եւ ծրագիրը, եւ երկի բովանդակությունը, եւ շատ նման տաղանդներ կարող ենք հայտնաբերել մեր լորված ձորում։ Առաջատար մասնագետ Նաիրա Պապիկյանը նշում է, որ քաղաքի բոլոր գեղարվեստական խմբերը յուրաքանչյուր տարի պետք է ներկայացնեն տարեկան աշխատանքային ծրագիր, զուգահեռաբար պետք է մտածել նաեւ նոր կադրերով համալրելու մասին, ասում է Նաիրա Պապիկյանը։ Երբեք չեմ ուզում վերջի խոսքի իրավունքով ընդհանրապես ելույթ ունենալ, ընդամենը ես ուզում եմ օգնելու կարգով, այսինքն այն կոլեկտիվ կլինի, ժողովականը կլինի, բարի խումբը կլինի, ասենք մեր դերասաների ստուդիան, որ գեղարվեստական կոլեկտիվն ուզում է լինի, եթե կարող եմ ինչ-որ հարցում օգնել, սատարկանել, ես պետք է լինեմ իմ մշակույթի գործիչների կողքին։ Կատարումներուն կնդրելուց հետո հանձնախումը նաև քննարկումներ կծավալի, կներկայացնի իր կարծիքը։ Մոտավորապես մենք ծանոթացանք ամեն երգիչի կամ ամեն երգչու կատարողական կուլտուրային, նրա հնձայնի հնարավորություններին, բեմական պահվածքին, ինչու՞ չասենք նվագախում եւ երաժիշտ նվագակցելու այդ կուլտուրային, բաներ կար, դուր եկավ բաներ կար, որ դեր շտկումների կարիք ունի, ասենք դա հիմա ամփոփիչ զրույցի ժամանակ մենք տեղյակը պահենք ղեկավարին, որի վրա նրանք աշխատեն։ Այսինքն ճիշտ է, խումբը կոչվում է ինքնագործ, բայց գաղտնիք չի, որտեղ աշխատում են պրոֆեսիոնալ երաժիշտներ։ Իսկ եթե պրոֆեսիոնալ երաժիշտներ, ուրեմն երույթն է պետք է պրոֆեսիոնալ լինի։ Առաջիկայում էլ կշարունակվեն նման ու կնդրումները։
Շուտով հալավերդում մեկնարկելու է տնային պայմաններում սոցիալական ծառայությունների տրամադրում ծրագիրը։ Այս ծրագիրը մարզում իրականացվում է Լոռու մարզպետարանի կողմից UNICEF-ի աջակցությամբ, իսկ համայնքներում իրականացվում է կոնկրետ քաղաքապետարանների միջոցով։ Ծրագրին 10%-ի չափով ներդրում կատարվում է համայնքի կողմից։ Թե երբ կտրվի ծրագրի մեկնարկն առայժմ հստակ չէ, սակայն ծրագրի նախապատրաստական աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են։ Ծրագիրը տևելու է 8-ից 10 ամիս։ Քաղաքացիներին ծրագրի շրջանակներում տրամադրվելու է սոցիալական, հոգեբանական և իրավաբանական աջակցություն։ Ալավերդու քաղաքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի նախագահ Սասուն Խեչումյանը նշում է, որ Ալավերդում շատ են նմանատիպ աջակցությունների կարիք ունեցող մարդիկ։ Կա մի խավ, որ ընդհանրապես դուրս է մնում բոլոր տիպի աջակցություններից, օգնություններից, դա կլի նյութական, դա կլի դրամական, կապ չունի։ Ինչով է դա պայմանավորված, ըստ մեզ, համար առաջի հանգամանքից մեկը նաև, որ մարդիկ կան, որոնք կոնկրետ տեղը չգիտեն տվյալ ծառայության։ Այսինքն նա չգիտի, որ ինչ ծառայություն են կամ ինչ աջակցություն, ինչ օգնություն, ինչ տեղը տրամադրվում, այսինքն այս տվյալ դեպքում դա մենք ուղղորդել ենք տվյալ մարդուն։ Ծրագրի նպատակը նաև հասարակության շրջանում կոնկրետ աջակցության կարիք ունեցող անձանց և հատկապես ծերերի հանդեպ ուշադրության ավելացումն է։ Ես շատ հին սերնդի ներկայացուցիչ չեմ, բայց ես շատ լավ հիշում եմ, որ օրինակի համար եմ ասում, Գառնան եմ ստանում են պատերազմի վետերաններին, օգնում ենք, չգիտեմ, այգում աշխատելու կամ շուտ փայտ կոտորելու, թե քարավ, էական է դա ինչ անելու։ Կամ կար ինստիտուտ հատուկ, սենց ինստիտուտ ես նկատի չունեմ բուհին, հա, ուղղակի երևույթի իմաստով եմ ասում, որ մենք հարևան շենքի հարևան տատիկների, չգիտեմ, մեծ կանանց խանութ գնալու հարցում դպրոցականները, այսինքն կապը դասխեկների, չգիտեմ, կազմակերպչի, փոխտնօրենների միջոցով կազմակերպվում էր, կամ թույլ ուսանողներին դասավանդման պրոցեսում ուժեղ ուսանողները սովորեցնում են։ Մենք այս ձևի մի հատ հետաքրքիր լավ ավանդույթ ենք փորձում, այսինքն հասարակության բևեռացումը, սենց ասած, կոտրելու իմաստով։ Ծրագրի շրջանակում կաշխատեն իրավաբան, մանկավարժ և հոգեբան։ Սասուն Խեչումյանը նշում է, որ դրա կարիքն ունեն հատկապես միայնակ տարեցները, որոնց համար կարևոր է անգամ զրուցելու հնարավորություն ունենալը։ Մանկավարժը կօգնի այն երեխաներին, ովքեր ասենք մնացել են տարեց տատիկի կամ այլ հարազատի խնամքին ու բնականաբար դժվարանում են դասերը պատրաստելիս։ Իրավաբանական աջակցության կարիքը ևս չափազանց մեծ է, հատկապես տարեցների համար։ Պայմանական օրինակ բերեմ, այսօր մի հատ կտակ կազմակերպելը կամ շարունակություն ընդունելը սովորական իրավաբանի համար սովորական գործառույթ է, բայց մի տատիկի համար դա լուրջ խնդիր է, նույնիսկ չի պատկերացնում, որ այդ մի հատ կտակ գրել ընդամենը կարող է տևա կես ժամ ու առանձնակի լուրջ իրավաբանական փաստաթղթային իմաստ չի պարունակում, ընդամենը հրաժեշտ է որոշակի առումով նոտարել, պայմանավորվել, չգիտեմ, տվյալ փաստաթղթերը կամ կտակը կազմել, տատիկն ընդամենը 10 րոպե ներկալի կամ հենց նոտարի ծառայությունը տանը մատուցել։ Այժմ ուսումնասիրություններ են կատարվում նմանատիպ աջակցությունների կարիք ունեցող մարդկանց հայտնաբերելու համար։ Նախատեսվում է ծրագրին ներգրավել նաև խնամողների։ Յուրաքանչյուր տարի Գառնան գալու հետ քաղաքում սկսվում են Գառնան սանիտարական մաքրման աշխատանքներ։ Այդ աշխատանքներն այս տարի սկսվել են մարտի սկզբից։ Կոմունալ տնտեսության աշխատանքիցներին միացել են ևս 3 ժամանակավոր աշխատողներ։ Լրում են հիմնական աշխատողների, նաև 3 լրացուցիչ աշխատող ենք ընդգրկել այս ժամանակահատվածի համար, որպեսզի բարեկարգ մանկանաչապատ մանկանաչ գոտիների սպասարկման աշխատանքները ավելի արագ և թափով իրականացվեն։ Այս շրջանում մենք իրականացնելու ենք ծառերի ներկում, կանաչ գոտիների մաքրում, բաժակափոսեր և այլ այն աշխատանքները, որոնք ընդհանրապես բնորոշ են Գառնան ժամանակահատվածին։ Ավանդույթի համաձայն Ալավերդու քաղաքապետարան այս տարի էլ քաղաքում կհայտարարի մաքրման և բարեկարգման միամսյակ։ Կոչ եմ անելու մեր համակարգացիներին և բոլոր հիմնար ձեռնարկությունների ներկայացուցիչներին, որպեսզի իրենք էլ այս ժամանակահատվածում ակտիվություն դրսևորեն, իրենց շրջակայքի նկատմամբ որոշ վերաբերմունք դրսևորեն, մասնակցեն այդ աշխատանքներին, որը ամփոփվելու է ինչպես միշտ համակարգային շաբաթօրյակով։ Նախատեսում ենք այդ աշխատանքները ավարտենք մինչև ապրիլի 20-ը։ Իրականացվելու է նաև շինարական աղբի և մետաղյա տարբեր ջարդոնների տեղափոխում։ Շինարական աղբի տեղափոխումը պետք է իրականացվի տվյալ բնակչի միջոցներով, սակայն երբեմն նաև այն պատճառով, որ դժվար է լինում հայտնաբերել տվյալ աղբի տիրոջը, այս աշխատանքները ևս քաղաքապետարանի կողմից են իրականացվում։ Հաճախակ են դեպքերը, երբ որ որոշ նման աղբակույտեր մնում են անտեր և համայնքը ստիպված է լինում մաքրություն հաստատելու նպատակով իր ուժերով դա անել։ Հիմա սառիթնել էլի հարմար առիթա, որ ևս մեկ անգամ մենք բոլոր թաղամասերում, եթե կարելի է այսպես ասել, գույքագրենք վիճակը և նաև
այլ կազմակերպությունների աջակցությամբ, տրանսպորտային միջոցների ձևով, տեխնիկական աջակցություն ստանալով կազմակերպենք նաև այդ աշխատը, որովհետև մեր տրանսպորտային միջոցներով նմանատիպ շինարարական աղբակույտեր տեղափոխել հնարավոր չէ։ Կա նման փորձ դրական ավանդույթ և մենք այս շրջանում նաև բավարարված ենք, որ մեր քաղաքում գործող ձեռնարկությունները միշտ մեզ աջակցում են, իրենք էլ ակտիվ մասնակցում են, հույս ունեն, որ այս տարի էլ բացառություն չի լինի։ Մնում է կատարվող աշխատանքները իրենց ցրտացավ վերաբերմունքով գնահատեն նաև բնակիչները և հնարավոր կլինի գարնանգալու հետ Ալավերդին տեսնել ավելի մաքուր, բարեկարգ ու կանաչապատ։ Մարտի 12-ին Ալավերդու քաղաքապետարանի նիստերի դահլիճում կայացավ տեղեկատվության ազատությունը տեղական ինքնակառավարման համակարգում թեմայով սեմինար։ Դասընթացի մասնակիցները Թումանյանի տարածաշրջանի մի քանի համայնքների, Ալավերդու, Ճոճկանի, Շնողի, Թեղուտի, Աքուրու համայնքապետարանների հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ էին, ակտիվ քաղաքացիներ ու լրագրողներ։ Սեմինարի նպատակն էր իրազեկել մարդկանց, թե ինչ է ասել տեղեկատվության ազատություն, ինչ է ընդհանրապես տեղեկատվությունը, ինչպես կարելի է տեղեկատվել ություն ստանալ այն տնորինողից։ Հատկանշական է հատկապես սեմինարի երկրորդ մասը, երբ որ խոսքեր լինելու այն մասին, թե տեղական իշխանությունը թափանցիկ աշխատելու և տեղեկություն տրամադրելու համար ինչ պարտավորություններ ունի անելու, ինչպես պիտի անի, ինչպես է արվում և ներկաներ իրենց կարծիքները ըստ երևույթին կասեն, թե իրենց փորձը ինչպիսին է։ Համենայն դեպս մենք ճանաչել ենք բազմաթիվ օրինակներով, համայնքային բյուջեի միջոցների չարաշահումներով, չարաշահումների դեմ լարնելու, հանրությանը որոշումների կայացմանը մասնակից դարձնելու, հանրությանը հաշվետու լինելու բոլոր լավ ու վատ փորձերը ներկայացնել։ Հանրային մասնակցում տեղական ինքնակառավարմանը ծրագիրն իրականացվում է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության օժանդակությամբ և համայնքների ֆինանսիստների միավորում հասարակական կազմակերպության գլխավորությամբ։ Ծրագրին անդամակցում են Երևանի մամուլի ակումբը, Գյումրիի լրագրողների ասպարես ակումբը և այլ կազմակերպություններ։Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։